Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Ցուցումյան, ինչ իրավիճակ է, ինչից է հրդեհը Հրդեհի բռնկման պատճառները այս պահին մենք չենք կարող ձեզ ասել, դա պետք է փորձաքննություն նշանակվի, փորձաքննության արդյունքում կպարզվի։ Բայց վարկած ունեք, հա, ոնց որ։ Վարկածներ կարան լինեն, բայց դա արտահայտման այսօր ներկայացնելու ենթակա չի։ Հիմա ասեմ ձեզ, որ հրդեհը մեկուսացված է, իրականացվում է հետհրդեհաշիջման աշխատանքներ։ Այս պահին բաց կրակ չկա, աշխատանքներ ենք տանում հրդեհի հետհրդեհաշիջման հետ կապված։ Առայժմ այսքանը։ Բայց այդ վարկածները Կողքի կառույցները, օրինակ, Կողքի կառույց բնականոն աշխատանքը շարունակել։ Մեր ավարտելուց հետո իհարկե կարող։ Պարոն Ցուցումյան, KFC-ում է, հա, փաստորեն։ Հրդեհի բռնկման օջախը KFC-ի տարածքից է։ Իսկ վնասների մասին ինչ-որ բան կարող եք ասել։ Վնասների մասին մենք այս պահին չենք կարող ոչ մի բան ասել, մինչև չիրականացվի ուսումնասիրություն, չենք կարող ասել։ Տուժած քաղաքացիների մասով։ Տուժած քաղաքացիներ նախնական այս պահի դրությամբ չկա, բայց սա խիստ նախնական է։ Մոտավորապես ինչքան տարածք է այրվել, վնասվել։ Դեռևս չեն կարող ասել, ավարտելուց հետո չափագրումներ կիրականացնի, փրկարար ծառայությունը կտեղեկացնի։ Տարբեր հատվածներում։ Տարբեր հատվածներում է, նաև այստեղ շատ կարևոր է, որ հրդեհի տարածումն է կանխվել։ Պարոն Ցուցումյան, նոր քաղաքացիներն, ովքեր առևտրի կետեր ունեն երկրորդ հարկում, փորձում էին հասկանալ իրենց խանութների հետ ինչ է կատարվում։ Դուք տեղեկություն կարող եք փոխանցել նրանց, թե Չեմ կարող։ Ներսում որևէ բան Այս պահին չեն կարող, այս պահին արգելվում է շենքի տարածք մուտք գործելը, կավարտենք, դե քաղաքացիները ներս կմտնեն և իրանց վնասների վերաբերյալ կտեղեկացնեն։ Հնարավորություն ունեն անվտանգ է, երկրորդ հարկ բարձրանալու հնարավորություն ունեն Այս պահին արգելում ենք, որպեսզի մտնեն, մինչև չավարտենք, այս պահին հնարավորություն չկա, ավարտից հետո։ Շնորհակալություն։